Ասենք փարտիրոջ եղբայրներ քրեջան, օրհնյալ է մեր Աստված իրապես սիրելիներ, որ Տերը մեծ ողորմություն արել ինձ, նույնպես ասում եմ, մեզ ամեն մեկիս իր արյանգինը դարձնելով Փառք Հիսուսին, եղբայրներ քրեջան։ Ինչպես խոսվեց սիրելիներ, եղբայրներ խոսեցին, հորդորեցին, եղբայրներ քրեր, ես նորից ուզում եմ մի փոքր Տիրոջ ողորմությամբ իմ սկզբի խոսքերը, որ կարդացի, մի քիչ եթե կարելի է նորից մի միտք արտահայտվեմ, տարբեր տեղերից ես պետք է հիշեցնեմ, եղբայրներ քուրեր, ուզում եմ հիշեցնեմ Ելից թուղթ 39-րդ գլխից այսպես ասում 43 խոսքը առայժմ Եվ Մովսեսը նայեց բոլոր շինվածքին եւ ահա արել էին նրան ինչպես որ Եհովան պատվիրել էր այնպես էին արել եւ Մովսեսը օրհնեց նրանց Փառք Աստծո Եղբայրներ քուրեր ջան Տերը զորացնի Տերը օրհնի Այսօր մենք այս խոսքերը լսել ենք հաճախ կարծես թե նայում ենք Շինվածքին, այսինքն որ Աստված պատվիրել էր խորանը կառուցել էին, կառուցում էին, մենք մտածում ենք, որ պետք է քուրեր եղբայրներ ջան, խորանը կառուցենք, տաճարն է, որ օրհնվում է, ոչ քուրս ու աղբերս, այսօր ավետանը ասում է հիշեցնում է Պողոս Առաքյալը, եւ Տերն էլ ասեց, այս տաճարը կառուցեք, ես երեք օրում ինչ կանեմ, կկառուցեմ Փառք Տիրոջը Մենք Սուրբ Հոգու տաճարն ենք, մենք Սուրբ Հոգու խորանն ենք եւ Աստծո հոգին մեր մեջ է բնակվում։ Եվ հաճախ քուրեր եղբայրներ մենք խնդրում ենք ու չենք առնում։ Հաճախ կարծես թե այն օրհնությունները, որ պետք է վայելենք, չի լինում, ինչու։ Պատճառը մեկն է։ Ես բարձ ասեմ, եղբայրներ քուրեր, պատճառը մեկն է, որովհետեւ այստեղ ես կարդացի Ինչպես որ Եհովան պատվիրել էր, այնպես էին արել։ Եվ մի քիչ առաջ եմ նորից գնում, սիրելիներ, արդեն 40-րդ գլխից եմ ուզում ընթերցեմ, 16 համար այսպես ասում։ Եվ Մովսեսը արավ բոլորովին, ինչպես որ Եհովան իրան պատվիրել էր, այնպես արավ։ Ինչպես Մովսեսը Եհովային պատվիրել էր, եւ վերջում տեսնում ենք քուրեր եղբայրներ Եվ միամ ծածկեց ասմա ժողովքի վրանը եւ Եհովայի փառքը լցվեց խորանը եւ Մովսեսը չէր կարողանում մտնել ժողովքի վրանը որովհետեւ ամպը նրա վրա նստել էր եւ Եհովայի փառքը լցրել էր խորանը Քուրեր եղբայրներ ջան ես ուզում եմ իրապես ես մի քիչ խորհրդով նայենք որ իրոք այսօր շատ կարեւոր է մենք հաճախ ուզում ենք լցվենք հաճախ ուզում ենք օրհնվենք Բայց չի լինում այդ օրհնությունը, չի լինում։ Ոչ թե տաճարն է սիրելիներ, ոչ թե ոսկին է տաճարը մաքրում։ Չէ՞։ Այլ տաճարն է, որ ոսկին սրբում, այսինքն այսօր Սուրբ Հոգին է, որ մեզ մաքրում է, սրբում է, ազատում է։ Մենք չենք, որ կարողանում ենք սրբացնել։ Աստված ինքն է մեզ սրբացնողը, քուրեր եղբայրներ ջան։ Եվ հիմա ես ուզում եմ մեզ նայենք, որ մենք տաճար ենք Տիրոջ որ Աստծո հոգին մեր մեջ բնակվում է, ցավոք սրտի այսօր եղբայրներ քուրեր ջան, չենք կարողանում այն անել, ինչը որ Աստված է պատվիրել, եւ դրա համար չկա այդ օրհնությունը ոմանց կյանքի մեջ ցավոք սրտի։ Ինչու՞, որովհետեւ մարդը իր ուզածի պես է իր հիմքը դնում, իր հասկացողության պես է մտածում, դե ես այսպես եմ հասկանում Ինձ այսպես է հաճելի, իհարկե շուրթերով չի ասում, որ ինձ այդպես հաճելի է, բայց իր սրտի փափագը դա է, հենց այդպես էլ անում է, եղբայրներ քուրեր ջան։ Սուրբ Գիրքը հիշեցնում է, ինձ հավատացողը ինչպես Գիրքը կսե, նրա փորից կենթանի ջրեր գետեր պետք է բխեն, Փառք Տիրոջը։ Այսինքն եթե մարդը կառուցում է իր կառույցը, այդ վեմի վրա, այդ ժառի վրա Տիրոջ խոսքի վրա քուրեր եղբայրներ ջան ասում եմ խոսքը պահեցիք ես ձեզ պիտի պահեմ մենք կարդում ենք նույնպես ուզում եմ հիշեցնեմ ավետարանում տարբեր տեղերում գրած է քուրեր եղբայրներ
այսպիսի բաներ կա գրված, հիշում եք, ոչ մեկը չի կարող իր հասակի վրա մի կանգուն ավելացնել կամ պակասացնել, կամ մազերը ճերմակացնել կամ սևացնել։ Այսինքն մենք գիտենք, որ ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է, ամեն բան Աստծո ձեռքերի մեջ է, իսկ հաճախ քույրեր եղբայրներ ջան, մենք մեր մտքերը հաճախ դնում ենք մեր ուզածով, մեր հոգևոր շինությունը կառուցում ենք, ոչ թե այն խոսքը, որ Տերն ասավ Պետրոս ժարես, չէ՞, վեմի վրա Պետրոս դու վեմի վրա պետք է կառուցեմ իմ եկեղեցին, այլ մենք ենք այսօր մեր ուզածով կառուցում մեր հոգևոր կառույցը, եւ դրա համար նավաբեկության ենք հանդիպում քուրեր եղբայրներ ջան, դրա համար շատ խոցեր, դժվարություններ, խնդիրներ ալինում այսօր իհարկե հոգևոր կյանքի մեջ իմ եւ քո, եւ Տիրոջ օրհնությունը չի գալիս իմ քո կյանքի մեջ, ինչու, պատճառը մեկն է, որովհետեւ Եհովայի ուզածի պես չես անում։ Թեկուզ վերցնենք այդ խորանը, որ Մովսեսը կառուցեց եղբայրներ քուրեր ջան, եթե Եհովայի Աստծո ուզածի ձևով չկառուցեր Մովսեսը, ես վստահ եմ, սիրելներ, Տիրոջ օրհնությունը, Տիրոջ փառքը չէր գա։ Արավ այնպես, ինչպես որ Եհովան էր ուզել։ Նույնպես նայում ենք, երբ որ Նոյը տապանը կառուցեց, այնպես կառուցեցին քուրեր ջան, եղբայրներ ջան, չէ, այնպես կառուցեց, որ ոչ մի անձրև, ոչ մի դժվար բաներ չեղավ այդ տապանի ներսինը։ Ինչու? Որովհետև Աստծո ուզածով էր կառուցել։ Պատուհանը մի փոքր երկինք նայող, որ հայացքը մենակ երկինք լինի, այսօր եթե քո կյանքի մեջ, իմ կյանքի մեջ կա մի փոքր պատուհան, դու հույս ունես, քուրս ու աղբերս, որ երկինք քեզ նայեմ, այդ փառքը պիտի գա, այդ լեցունությունը պետք է գա իմ եւ քո կյանքի մեջ։ Բայց եթե քո հայացքը դեպի կողքերը տա, քո կառույցով, քո հարվեսոր կան չէ մարդիկ, որ իրանց ուզածով իրանց տները կառուցում են, չեմ ասում սխալ են, ասում ճիշտ հասկացեք, ես էլ եմ, որ ասեմ մի բան, ասում ենք սենց հարմար, այս վեշը ստեղ դնենք, այս պատուանը ստեղ բացենք, որ արևն ընկնի, չէ, այսինքն մարդը իր ուզածով իր կառույցը անում է, եղբայրներ քուրեր ջան, հոգևոր կյանքի մեջ մարդկային կառույցը գործ չունի, պտուղ չի տա եղբայրներ քուրեր ջան, մարդկային արդարությունը գրված է կեղտոտ լաթի նման է Տիրոջ աչքի առաջ։ Այսօր այո Աստված ուզում է, որ մեր կառույցները քանդենք քուրեր ջան, եղբայրներ ջան, մեր հիմքերը, ինչը որ մարմնավոր է, ինչը որ շնչավոր է, դա դիվական է, դա սատանայից է։ Քանդենք մեր տաճարները, այս կավի անոթները, որ պատվական գանձ ունենք այս հողի անոթների մեջ, թույլ տանք, որ այդ գանձը մեզ արժեքավորի, ոչ թե մեր հասկացողությամբ մենք մեզ արժեքավորենք։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, այլ թող Սուրբ Հոգին քեզ արժեքավորի։ Երանին ծառայնում Տերը կգովի, բայց այսօր մենք հաճախ ուզում ենք մենք մեզ արժեքավորենք, որ մեզ գովեն մարմնավոր ձևերով։ Դա չի լինի, դա քանդվելու է, բայց Երանին ծառային, որ իրոք Տերը կգովի։ Այո, եւ տեսեք քուրեր եղբայրներ ջան, եւ այսպես կարդացինք, չէ, եւ այ փառքը իջել էր այնպես, Տիրոջ օրհնությունը, այդ ամպը ծածկել էր, այդ տաճարը իհարկե խորանը ծածկել էր, ասում Մովսեսն էլ չէր կարողանում մտնել դուրս գալ։ Հիմիկ եղբայրս ու քույրս, եթե մենք Աստծո ասածով ինչպես գիրքը կսե, Աստծո խոսքն ասում, մենք Աստծո խոսքը վեր ենք դասում, քուրեր եղբայրներ ջան, ամեն բանից վեր ենք դասում, ոչ մի խանգարող պատնեշներ, ոչ մի հիվանդություն, ոչ մի միտք, ոչ մի քամիներ, փոթորիկներ չի կարա քեզ հաղթարի։ Ինչու? Որովհետև քո հիմքը, քո կառույցը Տերն է, Տիրոջ խոսքն է, իր անունը փառավորի։ Սա է այսօր, որ մենք մնանք Աստծո խոսքի մեջ։ Իմ մեջ կացեք, Հիսուսն ասեց, ես ձեր մեջ կգենամ, փառք Աստծո։ Իսկ Աստված ճշմարիտ է, մարդը սուտ է։ Սուտ մարդ ուզում է իր սուտ մտքերով, իր հասկացողությունով Աստծո խոսքը իրան հարմարացնել։ Դա չի լինի։ Եղբայրս ու քույրս, թող իրապես Տերը օրհնի, տա իմաստություն, որ այսօր ես ու դու կարողանանք անենք այնպես, ինչպես որ Տերը եղբայրներ ջան, քույրեր ջան, մեզ պատվիրել է։ Եվ Աստված ինքը ամեն բան անում է իմ ու քո կյանքի մեջ։
ամեն դժվարությունների մեջ, ամեն խնդիրների մեջ, ես չգիտեմ, քեզ համար ինչ Երիքովի պարիսպներ կա այսօր, քեզ համար ինչ գողիաթներ կան քո առջև կանգնած, ինչ դժվարություններ կա, եղբայրս ու քույրս, դու վստահի Տիրոջ խոսքին, դու ապավինի Տիրոջ խոսքին, ինքը Տեր է, ինքը արդար Աստված է, այդ Երիքովի պարիսպները քանդում է, այդ գողիաթները վայր են ընկնում Հիսուսի անունով, այդ ծովերը կճեղքվեն, այդ պրոբլեմները կլուծվեն, միայն ապավինիր Տիրոջը։ Հիշում եք Տերը մի հատ այսպիսի բան արտահայտվեց, երբ որ քանքարները տվել էր, ասավ չար ծառա, դու գիտես, որ ես, որտեղ որ չեն ցանել, ընդեղ հնձում եմ, որտեղ որ չեն դրել, ընդեղից վեր եմ։ Այսինքն դու եթե Տիրոջ կարողությունը գիտես, որ քո Աստվածը ամենակարող Աստված է, դու ինչ ես վախենամ ցանկացած խնդիրների մեջ Տիրոջ ապավինել, Տիրոջ ապավինի քո ողջ կյանքով, հոգով, սրտով, էությամբ, ինքը արդար Աստված է, եղբայրներ քույրեր ջան, ինքը քեզ մինչև վերջ կհասցնի, վստահի Տիրոջը։ Այդ ես եմ, մարդ եմ, դու ես մարդ, որ կարող է պահի տակ տկարանանք, հուսատվենք, թողենք Տիրոջը, Տերն ասում է, ես ձեզ բնավ չեմ թողնի, ես ձեզ հետ եմ, մինչև աշխարհի վերջը։ Եթե դու հոժար ես քո կամքով, որ դու մինչև կյանքդ վերջը ուխտ ես կապել Տիրոջ հետ, քուրեր ջան, եղբայրներ ջան, հավատարիմ մնացեք Տիրոջը, հավատարիմ մնացեք Տիրոջը խոսքին, Տիրոջը խոսք ամուր բռնեք, ինչ է լինում է, մեկ հուսահատվի, մեկ վախենա, ինքը արդար Տերն է, այո ինքը մաշող կրակ է, այո ինքը ամեն բան անում է, Աստվածների անմատույց լույսերի մեջ բնակվող Տերն է, ինքը հզոր Աստված է, վարող կրակ է, մաշող կրակ է, քուրեր ջան, եղբայրներ ջան, բայց իրան է կողին Տերը դուրս չի անում, իրան է կողին Տերը չի մաշում, իրան է կողին Տերը չի վառում, քուրեր ջան, եղբայրներ ջան, վստահեք Տիրոջ խոսքին, ապավինեք Տիրոջը, եկեք Տիրոջ հզոր ձեռքերի տակ խոնարհվեք եւ Տերը պիտի բարձրացնի ամեն մեկից, իր անունը թող փառավորվի, ամեն։ Բերեք ոտքի բարձրանանք եղբայրներ քուրեր,